Քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորներ Սիսակ Գաբրելյանը եւ Վլադիմիր Վարդանյանը հեղինակել են նախագիծ, որով փոփոխություն է առաջարկվում քաղաքացիական օրենսգրքում։ Փաստաթղթով փորձ է արվում կանխել, ինչպես հեղինակներն են նշում, առատավոր մի երևույթ եւ պաշտպանել պետությանը պատկանող գույքի վաճառքը։ Վերոնշյալ նախագիծը խորհրդարանն ընդունել է առաջին ընթերցմամբ։ Նման նախագիծ մշակելու համար պատգամավորների դիտարկմամբ հիմք էր հանդիսացել շուրջ 30 տարի տարբեր շրջանակների կողմից իրականացվող առու ծախը։ Պետությանը պատկանող գույքերը կամ նվիրաբերվել կամ մասնավորեցվել են, ընդգծում են պատգամավորներն ու հավելում, որ գործարքների ետևում կամ հասարակական կազմակերպություններն են եղել, կամ էլ նրանց անվան տակ գործել են նախկին բարձրաստիճան պաշտոնյաները։ Փաստաթուղթը, սակայն, տարբեր կազմակերպությունների մոտ առաջացրել էր թյուրըմբռնում։ Շուրջ 8 ստեղծագործական միության անդամներ դիմել էին հեղինակներին բազմակողմ հանդիպման ձևաչափով պարզաբանելու նախագծի էությունը։ Դահլիճում շահառուների շարքում նաև մշակութային էլիտայի ներկայացուցիչներն են։ Սիսակ Գաբրելյանը խոսեց օրինակներով ու ընդգծեց, որ օրենսդրորեն պաշտպանվում են միության անդամների անդամավճարներից գոյացող գույքն ու այլ միջոցները։ Եթե որևէ ստեղծագործական միություն կամ այն կազմակերպությունները, հասարակական կազմակերպությունները, որոնք գործել են խորհրդային սոցիալիստական Հայաստանի Հանրապետությունում և իրենց գույքը փոխանցվել անկախությունից հետո, այդ գույքերի մասով, երբ ուզենան վաճառել, պարտավոր են լինելու իրենց անդամների առնվազն 2/3 համաձայնությունը բերել և նաև հանրային լսում իրականացնել, որպեսզի այդ նույն ոլորտի շահառուները, կլինեն դա նկարիչներ, գրողներ, թատերական գործիչներ, կինոգործիչներ կամ հաշմանդամություն ունեցող անձինք, իրանք չպետք է նույնիսկ ասում մամուլից տեղեկանան, իրանք պետք է իրենց համաձայնությունը տան և առանց իրենց համաձայնության իրենց հասարակական կազմակերպությունը չի վաճառելու կամ գրավադրելու այդ գույքերը։ Ինձ թվում է բոլորդ կհամաձայնվեք, որ ոչ բոլոր միավորումները, որոնք գույքը ստացան դիսեպականություն, օգտագործեցին այդ գույքը կամ օգտագործում են այդ գույքը իրենց նպատակների իրագործման համար։ Մի մասը օտարվեց, մի մասը ծառայում է դիամետրալ հակառակ նպատակներին։ Հասարակական ճնշումը բավականին բարձր է, այն պայմանավորված է երիտասարդական պալատի հետ կապված, հիշում եք, որ սեփական ուշնորհվեցով կանդվեց։ Ստեղծագործական միությունների ներկայացուցիչները խորհրդարան էին եկել նաև փաստաթղթում վարձակալության դրույթը հանելու առաջարկով, ինչը պատգամավորների համար ևս ընդունելի էր։ Հեղինակները, մանրամասնելով նախագիծը, մեկ անգամ ևս շեշտեցին, որ փաստաթուղթը ոչ թե որևէ մեկից գույք վերցնելու, այլ եղածը պահպանելու մասին է։ Եթե պետք է որևէ ստեղծագործական միավորում իր տարածքը կամ տարածքի մեծ մասը վաճառի կամ վարձակալության կամ այլ նպատակներով օգտագործի, որը չի բխում իր կանոնադրական նպատակներից, մեր կարծիքով դա արդեն շեղում է և չի պաշտպանում և իր շահառուներին և հանրությանը, որովհետև այդ գույքերը հանրության, մեր կարծիքով հանրության գույքերն են եղել և հիմա էլ պետք է ծառայեն բացառապես հանրության։ Ավարտին արձանագրվեց, որ անհրաժեշտության դեպքում կնախաձեռնվեն հավելյալ քննարկումներ։